Վրաստանի հարավ-արևելյան մասում, Քուր գետի կիրճում, ծովի մակարդակից 850 մետր բարձրության վրա է գտնվում Բորժոմի առողջարանային քաղաքը։ Բորժոմին շրջապատված է սաղարթախիտ անտառներով պատված լեռներով, հիանալի մեղմ կլիմայական պայմաններով։ Այն հայտնի է իր բուժիչ և կենարար հանքային ջրով։ Դարեր շարունակ մարդիկ այստեղ են եկել տարբեր երկրներից՝ կենարար այս ջուրը ըմպելու և առողջարար հանգիստ վայելելու նպատակով։ Դարեր ի վեր Բորժոմին եղել է ռուսական ցարական ընտանիքի սիրելի հանգստավայրը։ Բորժոմիի կիրճում կան շուրջ 200 պատմական հուշարձաններ, ամրոցներ, եկեղեցիներ, վանական համալիրներ, որոնցից մեկն էլ դեռևս 1876 թվականին որպես ցարական զորքերի կայազոր կառուցված այս ամրոցն է։ Ամրոցը հետագայում իբրև առողջարան է ծառայել սովետական զինծառայողների և նրանց ընտանիքների համար։ Սակայն հետխորհրդային տարիներին այն կամաց-կամաց սկսեց քայքայվել և կորցնել իր նշանակությունը։ Դեռ բոլորովին վերջերս ամրոցը գտնվում էր կիսավեր և բարձիթողի վիճակում, չէր պահպանվում նույնիսկ որպես պատմամշակութային և ճարտարապետական արժեք։ Սակայն 2010 թվականին ջավախքահայ գործարար Արամ Սանոսյանի ջանքերի և ներդրումների շնորհիվ պատմական այս ամրոցը վերակառուցվեց, խուսափելով լիակատար ավիրումից։ Երբեմնի պատմական ամրոցն այսօր ներկայանում է նոր անվամբ՝ Բորժոմի Պալաս հյուրանոց։ Բորժոմի Պալասը հյուրանոց-առողջարան է, որն առաջարկում է անմոռանալի առողջարար հանգիստը կազմակերպել Վրաստանի հիասքանչ վայրերից մեկում։ Հյուրանոցը համապատասխանում է միջազգային բարձր չափանիշներին, ստացել է 4 աստղանի հյուրանոցի կարգավիճակ։ Այն առաջարկում է հարմարավետ համարներ՝ դասական 1-2 տեղանոց համարներից մինչև լյուքս համարներ, ապահովված բոլոր պայմաններով։ Ինքը բավականին պատմական իրողություն է, փաստ, որն եղել է այս քաղաքում։ Կառուցված է ցարի ժամանակ Նիկոլայի կողմից։ Կառույցը ծառայել է որպես թիկնազորի կայանատեղի։ Այնուհետև սովետական շրջանում հեղափոխությունից հետո ինքը ծառայել է որպես հանգստյան տուն նորից զինվորականների համար։ Կարծես թե պատմական իր այդ շարունակությունը հետհեղափոխական շրջանում էլ է եղել, բայց ներքին հարդարումը բավականին շատ վատ էր։ Մենք վերցրինք արտաքին շենքի ճարտարապետական լուծումները և նույնը կրկնեցինք ներսում։ Ուրեմն 5 նիշա ունենք այս պատի վրա։ Ամեն մեկը ներկայացնում է մի կրոնական ուղղություն՝ հայկական, վրացական, մուսուլմանական, եվրեյների և աթեիստական, հելլենիստական դարաշրջանի պատկեր։ Ինձ թվում է բավականին հաջող է ստացվել իր շնորհիվ նրան, որ պատվիրատուն ազատ է թողել, որ կարողանանք մենք ստեղծագործել, ազատ ստեղծել մի բան, որը որ հաճելի և ճաշակով կլինի ոչ միայն մեզ համար, այլ բոլոր նրանց, ովքեր կգան։ Բորժոմի Պալաս հյուրանոցի արտաքին և ներքին բարձրաճաշակ հարդարանքը հյուրերի մոտ ստեղծում են 18-րդ դարի դարավերջյան ցարական Ռուսաստանի պալատական շքեղության տպավորություն, համադրված ժամանակակից պահանջներին համապատասխան բոլոր հարմարություններով։ Բորժոմի Պալասում գործում է բժշկական կենտրոն, որտեղ աշխատում են բարձրակարգ մասնագետներ։ Կենտրոնում գործում են ֆիզիոթերապևտիկ, ֆիզիոբալնեոլոգիկ, կլինիկական բիոքիմիական, ուրոլոգիական, ինչպես նաև ուլտրաձայնային հետազոտությունների կաբինետներ։ Բուժումն անցկացվում է բնական բուժական միջոցների, հանքային և ծծմբային ջրերի, ցեխի և բուսական թերապիաների միջոցով, օգտագործելով ոլորտի նորագույն սարքավորումները։ Բացի այդ, հյուրանոցում գործում են սպա պրոցեդուրաներ, ապարատային կոսմետոլոգիա և մերսում, գեղեցկության սրահ, մարզասրահ, բիլիարդ, լողավազան, ջակուզի, շոգեբաղնիք և թուրքական համամ։ До 2010 года эта гостиница была в очень плачевном состоянии, и благодаря усилиям и внедрениям господина Саносяна гостиница приняла вот этот красивый внешний вид, и внутри очень комфортабельные и благоустроенные номера, где каждый отдыхающий может отдохнуть и расслабиться. Плюс гостиница, не только гостиница, и санаторий тоже. Здесь можно получить лечение и профилактику всех заболеваний желудочно-кишечного тракта. В нашем медицинском центре работают самые высококвалифицированные врачи города Боржоми. Оборудование самое последнее слово техники. В нашей гостинице есть все условия для индивидуального отдыха, для семейного отдыха и еще плюс пакет, лечебный пакет. Лечение начинается, если отдыхающий приезжает на 7 и больше дней. Сюда входит full service, так называемый, трехразовое питание, лечение, все процедуры, которые имеет наш комплекс. Для детей есть свои отдельные процедуры, и дети до 5 лет могут принять все, могут отдыхать в нашей гостинице бесплатно. Սիրով սպասում ենք մեր բոլոր հայրենակիցներին Բորջոմի Պալաս հյուրանոցում։ Բորժոմի Պալասի ռեստորանի բարձրաճաշակ ինտերիերը ոգեշնչում է հյուրերին վայելելու վրացական և եվրոպական խոհանոցի բազմազան և նրբահամ ուտեստները։ Мы находимся в кухонном блоке гостиницы «Сатах» Борджоми Палас фирмы. Вашим услугам мы всегда можем преподнести блюда национальной кухни. Пытаемся угодить персонально клиенту по его желанию. Готовим блюда разных национальностей, у нас есть такая возможность. Также в наш комплекс входит и оздоровительное питание, личное, персональное. Люди просят диетическое, как бы мы всегда готовы и, ну, практически отказа нет. Лишь бы человек отдохнул, был бы здоровым. Если он приехал на лечение, то мы максимально уделяем ему внимание. Если человек приехал просто отдохнуть, посмотреть красоты Боржоми и попробовать хорошую изысканную кухню, пожалуйста, мы всегда готовы уделить ему особое внимание. Когда человек, не знаю, подлечился хорошо, после этого он хорошо, вкусно поел, ну, я думаю, жизнь удалась у него. И поездка его в Борджоми, можно сказать, удалась на все 100%. И так мы стараемся всегда. Так есть и так будет всегда. Так что просим, милости просим к нам. Максимальное внимание вам будет гарантировано всегда. Դե իսկ վրացական գինու տուն բարում հյուրերը կարող են վայելել վրացական գինիների համը։ Հյուրանոցի վերջին հարկում բացօթյա Tower սրճարանն է, որտեղ հյուրերը միշտ կարող են վայելել բորժոմյան կիրճի թարմ և առողջարար լեռնային օդը։ Բորժոմի Պալաս հյուրանոցի հետ դուք կարող եք լավագույնս կազմակերպել ձեր ժամանցն ու առողջարար հանգիստը։